Özgeyin Forer. Özgeyin Sirvet filmleri meğediner. Նահապետից մինչև աշնաներև։ Չպտի ենքան քաղցր լինես, որ կուլտան։ Չպտի ենքան դարը լինես, որ թքեն։ Ասում ես խիղճ։ Բայց խիղճը գիտես երբ է խիղճ։ Երբ գազանի մեջ է։ Աշխարհիս երեսին ամեն ինչ տեսած, ամեն դժվարության միջով անցած ազգ ենք։ Դժվար թե լինի մի երևույթ, որը կզարմացնի հային։ Ինքնատիպ կատարումներ։ Հուզիչ բեմադրություններ։ Անզուս պարծունքներ։ Ազգային պարեր նախագիծը դա այն նախագիծն է, որտեղ որ պետքա բոլոր ազգային արժեքների մասին խոսվի։ Բարի լեզվով։ Այո։ Ազգային ֆիլմ, ազգային նկարչություն, ազգային բալետ, ինչը որ վերաբերվում է ազգայինին։ Մրցութային 4-րդ գալահամերգ, կիրակի ժամը 21-ին շնթի եթերում։